Ողջույն սիրելի ներս, այսօր պատրաստում ենք անչափ համեղ և առողջարար աղցան։ Աղցանը պատրաստել եմ սագախոտով, ինչպես նաև գիտեք, քինուա են անվանում սագախոտին։ Դե ինչ, անցնենք բաղադրիչներին։ Այստեղ արդեն իսկ երկու բաժակ սագախոտը եփել եմ, ավելացնելով ձետ և աղ, և երկու բաժակ սագախոտին ավելացրել եմ 4 բաժակ ջուր եփելու համար։ Իսկ եթե ավելի մանրամասն եք ուզում իմանալ համեղ և հատիկ-հատիկ սագախոտ եփելու գաղտնիքները, ես անպայման հղումը կդնեմ ներքևում և դուք կդիտեք այդ տեսանյութը, թե ինչպես պատրաստել համեղ և հատիկ-հատիկ ստացվող սագախոտ։ Ահա այստեղ ունենք 2 կապ կանաչ սող, 1 կապ մաղադանոս, 1.5 կիտրոն, 1/4 բաժակ բուսայուղ, 1 թեյի գդալ աղ, այստեղ ունենք 1 թեյի գդալ պղպեղ, կարմիր պղպեղ է, իսկ մյուսը, որ ավելի հատիկները մեծ են, հալեպի կծու պղպեղ է, նորից ավելացրել է 1 թեյի գդալ, և նաև 1 թեյի գդալ սև աղացած պղպեղ, 350 գրամ չերի տեսակի փոքր լոլիկները։ Դե ինչ, հիմա անցնենք պատրաստելուն։ Հիմա ավելի մոտիկից ձեզ ցույց կտամ, թե ինչպես է եփված սագախոտը։ Ահա տեսնում եք, հատիկ-հատիկ է և իրար կպած չէ, բայց նաև պատառաքաղի օգնությամբ այսպես պետք է իրարից առանձնացնել։ Հիմա սա մի կողմ կդնեմ և կանցնեմ սոխը կտրտելուն։ Սոխը կտրտեք այնպես, ինչպես որ դուք եք ցանկանում, այստեղ ես շատ մանր չեմ կտրտում այս բաղադրատոմսում, բայց թաբուլե պատրաստելուց անպայման շատ մանր եմ կտրտում, քանի որ սագախոտով նաև թաբուլե եմ պատրաստում։ Միգուցե բաղադրիչները նման են, բայց ասեմ, որ թաբուլե պատրաստելուց նաև ավելացնում եմ անանուխ և համեմ, իսկ այստեղ բաղադրիչների մեջ այդ երկուսը չկա, և ավելի շատ է կանաչիները լինում թաբուլե պատրաստելուց, իսկ այսպես արդեն իսկ 2 բաժակն եմ նախընտրում սագախոտի ավելացնել, իսկ եթե պատրաստում եմ թաբուլե, միայն 1 բաժակ եմ ավելացնում, իսկ մնացածը ավելի շատ կանաչիներն են լինում։ Հիմա կկտրտեմ նաև մաղադանոսը, մաղադանոսը սիրում եմ, որ լավ մանր կտրտած է լինում, ահա փորձեմ լավ մանր կտրտել, ինչքանով որ կարողանում եմ այնքան մանրացնել, քանի որ այս բաղադրատոմսում շատ լավ է, երբ որ մանր կտրտված լինի մաղադանոսը։ Հիմա սա էլ կտեղափոխեմ մնացած զանգվածի վրա, և ահա մյուսն էլ արդեն կտրտեցի, հիմա սա էլ ավելացնենք դրա վրա, և հիմա կանցնենք լոլիկները կտրտելուն։ Իդեպ կարող եք դուք օգտագործել ամբողջական մեծ լոլիկներ, բայց ես հիմա օգտագործում եմ չերի տեսակի փոքր լոլիկները և բաժանելու եմ 4 մասի։ Արդեն դուք էլ ձեր նախընտրությամբ, եթե օգտագործելու եք այս փոքր տեսակի լոլիկները, կարող եք ուղղակի կամ կիսել կամ բաժանել 4 մասի։ Ինչու եմ սա նախընտրել այս բաղադրատոմսի համար, որովհետև ավելի քիչ է հյութը դուրս գալիս չերի տեսակի լոլիկներից։ Հիմա այստեղ կիտրոնները պետք է հյութաքամիչով անցկացնենք, միայն հյութն է մեզ հարկավոր, ահա, այսպես, բավականին լավ հյութը քամում է, տեսեք, հիմա մյուսներն էլ կքամեմ և կավելացնեմ մեր աղցանին։ Ես օգտագործեցի 1.5 կիտրոն, բայց դուք կարող եք նաև օգտագործել 2 կիտրոն, իմ մոտ մեծ կիտրոններ են, դրա համար ես 1.5-ը օգտագործեցի, եթե փոքր է կարող եք ամբողջական 2 լիմոնն էլ օգտագործել։
Հիմա այստեղ ավելացրեցի աղը, սև պղպեղը, այստեղ ունեմ հալեպի պղպեղ և կարմիր պղպեղ. Հիմա կավելացնեմ նաև բուսայուղը և կխառնեմ. Այսպես զգուշորեն խառնում ենք մեր համեղ աղցանը, արդեն իսկ բուրմունքը տարածվել է իմ խոհանոցում, այս համեղ բուրմունքը, այսպես խառնենք և հիմա, ահա, պետք է այնպես խառնել, որ բոլոր բաղադրիչները լավ խառնված լինեն. Տեսնում եք, ներքևի մասում ավելի շատ կանաչիներն են կուտակված, պետք է լավ խառնենք, որպեսզի լավ խառնված լինեն։ Ահա եւ լավ խառնել եմ, արդեն իսկ մեր համեղ եւ առողջարար աղցանը պատրաստ է, մնում է տեղափոխեմ մատուցվող ափսեի մեջ։ Հիմա արդեն իսկ մատուցվող ափսեի մեջ եմ տեղափոխել, մեր գունեղ և համեղ աղցանն արդեն պատրաստ է վայելելու։ Կարծում եմ ձեզ դուր եկավ այս տեսանյութը, եթե հավանեցիք, անպայման սեղմեք լայք, եթե առաջին անգամ եք իմ ալիքում, անպայման սեղմեք բաժանորդագրման կոճակը, նաև սեղմեք զանգակ կոճակը, որպեսզի ստանաք ծանոթություն իմ նոր տեսանյութերի։ Շնորհակալություն, որ դիտում եք իմ տեսանյութերը և գեղեցիկ մեկնաբանություններ եք գրում։ Ստեսություն, կհանդիպենք շուտով։